Ես հոգով շատ հարուստ մարդ եմ։ Երևանի նախկին քաղաքապետ, Ազգային ժողովի նախկին պատգամավոր, տրանսպորտի և կապի նախկին նախարար Գագիկ Բեգլարյանին և որդուն պատկանող Մոնումենտի երկու առանձնատունը փորձագետը մոտ 8 միլիարդ դրամ է գնահատել։ Դատախազությունը այս երկու առանձնատունն ու ևս 34 գույք է պահանջում նախկին պաշտոնյայից։ Անշարժ գույքերից թվով 11-ը գտնվում են Հյուսիսային պողոտայում, երկու տարածքներ են բռնագանձման ենթակա, որոնք Թամանյան փողոցում են գտնվում, ինչպես նաև Կոտայքի մարզի Ծաղկաձոր համայնքում գտնվող երկու հողամասեր և Արարատի մարզի Սիս համայնքում գտնվող մեկ հողամաս։ Բռնագանձման է ենթակա նաև թվով մեկ շարժական գույք, մասնավորապես Mercedes-Benz S601 մեքենան։ Ընդ որում, դատախազի խոսքով, բոլոր գույքերի միջին շուկայական արժեքը 2022 թվականի դրությամբ գերազանցել է մոտ 10 միլիարդ 407 միլիոն դրամը։ Բռնագանձման է ենթակա նաև թվով 10 իրավաբանական անձանց ու մասնակցության իրավունքը, թվով 8 հանձնված փոխառության չվերադարձված մասի պահանջի իրավունքը, խոսքը գնում է 1 միլիարդ 880 միլիոն դրամի մասին։ Դատախազությունը Բեգլարյանից ու ընտանիքի անդամներից պահանջում է նաև մոտ 4 միլիարդ 464 միլիոն դրամ։ Նախկին պաշտոնյայի ենթադրյալ ապօրինի գույքի գործով հայցը դատարանում է 2022 թվականից։ Դատարանն այս փուլում հետազոտում է 30 հատորից բաղկացած գործի ապացույցները։ Այն այս նիստին հետաձգվեց Սահմանադրական դատարանի ապրիլի 16-ի որոշման պատճառով։ Ըստ այդ որոշման բռնագանձման ենթակա է այն գույքը, որը պաշտոնյան ձեռք է բերել պաշտոնը ստանձնելուց հետո, նաև այն գույքը, որը կապ ունի համապատասխան հանցանքի հետ։ Գագիկ Բեգլարյանը բացի այս քաղաքացիական գործից անցնում է նաև քրեական գործով։ Մեղադրվում 2 միլիարդ 327 միլիոն դրամի 27 անշարժ գույք հանցավոր ճանապարհով օրինականացնելու համար։ Տաթև Խաչատրյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։